իրավական շաբաթ։ Հայաստանում կներդրվի պրոբացիոն ծառայությունների համակարգը, վստահեցնում են արդարադատության նախարարությունում։ Երբ ի վերջո հասարակական կազմակերպությունները կլինեն ֆինանսապես կայուն, ոլորտի մասնագետները կարծում են, որ այդ օրը մոտիկ է։ Հոկտեմբեր ամսին իթիվս այլ գործընթացների կարևոր աշխատանքներ կտարվեն պրոբացիոն ծառայությունների ներդրման և հասարակական կազմակերպությունների ֆինանսական խնդիրների լուծման ուղղությամբ։ Եկող ամիս այս երկու խնդիրների կարգավորման վերաբերյալ օրենսդրական փոփոխություններ են նախատեսվում։ Նախ պրոբացիոն ծառայությունների մասին դիտեք մեր պատրաստած ռեպորտաժը։ Պրոբացիոն ծառայության ներդրումից կշահի արդարադատության համակարգը, ինչպես նաև կավելանան բյուջետային տնտեսումները, վստահեցնում է արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը։ Ծառայության ստեղծումը ֆինանսական որոշակի նաև մուտքեր պետք է ապահովի, ոչ թե մուտքեր, այլ տնտեսումներ ապահովի բյուջեին։ Իհարկե առաջի տարում մենք շուրջ 840 միլիոն պետք է ծառայության գործունեության համար գումար տրամադրենք, բայց այդուհանդերձ առնվազն կրկնակի տնտեսում կունենանք, քանի որ մենք կթեթևացնենք ծանրաբեռնվածություն քրեական հիմնարկները։ Նախարարությունում արդեն մշակվել է Հայաստանի Հանրապետությունում պրոբացիոն ծառայություն ստեղծելու հայեցակարգը։ Պարոն Քրմոյանը կարծում է, որ հոկտեմբերին այն կդրվի շրջանառության մեջ։ Ավելին, զուգահեռ հայեցակարգին, պրոբացիոն ծառայության ներդրման հայեցակարգին, մենք նաև իրավական ակտերի նախագծեր ենք մշակել պրոբացիայի ծառայության գործարկման համար, մասնավորապես հունվար ամսից նախատեսում ենք իրականացնել պիլոտային փորձարկման ծրագրերի, առնվազն երկու պիլոտ, մեկը Երևանում, մեկը մարզերից մեկում, և այդ պիլոտների գործունեության համար անհրաժեշտ իրավական ակտերի նախագծեր ենք մշակում։ Ավելին ասեմ, մենք ներկայումս աշխատանքներ ենք սկսել կրթական մոդուլի, կրթական ծրագրի մշակման ուղղությամբ, որը հնարավորություն կտա համապատասխան մասնագետներ պատրաստել։ Պրոբացիոն համակարգի ներդրումը դրական տեղաշարժ կապահովի քրեակատարողական հիմնարկներում ծանրաբեռնվածության խնդրի լուծման հարցում։ Փաստաբան Լիպարիտ Սիմոնյանը միայն մի բաց է տեսնում։ Սակայն մեր քրեական դատավարության օրենսգրքը հիմա էլ հստակ սահմանում է, որ կալանավորումը դա այն ամենավերջի, ամենախիստ խափանման միջոցն է և պետք է ընտրվի բացառիկ դեպքերում։ Ընտրած ստորագրություն չի հեռանալու, ասենք իրարը գրավ։ Այդուհանդերձ փաստաբանը կողմ է, որ այս ծառայությունը ներդրվի։ Որովիցե բան չի, ասենք դրանով վատանավիճակը, հակառակը կարող է լավանալ։ Իդեպ, պրոբացիան մեծ տարածում է գտել մի շարք եվրոպական երկրների իրավական համակարգերում։ Պրոբացիայի պետական ծառայությունը ստեղծվել նաև նախկին խորհրդային հանրապետություններում, այդ թվում Վրաստանում։ Բացի այս ծառայության ներդրման օրենսդրական գործընթացներից, սպասվում է, որ եկող ամիս շրջանառության մեջ կդրվի հասարակական կազմակերպությունների ֆինանսական կայունության ուղղված օրենսդրական փաթեթը։ Այս խնդրի լուծումը կարևոր խթան կհանդիսանա քաղաքացիական հասարակության զարգացման և անկախացման համար։ Հասարակական կազմակերպությունները պետք է կարողանան իրենց իսկ ծառայությունների հաշվին գումար վաստակել, պնդում է բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Արևիկ Սարիբեկյանը։ Այսպես ասած, ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու հնարավորությունն է։ Այսօր ասել, որ դա բացակայում է, ճիշտ չի, որովհետև կան մեխանիզմներ, օրինակ ասենք, դրանցից մեկը հասարակական կազմակերպությունը կարող է ձեռնարկատիրական առանձին անկախ կազմակերպություն բացել և մատուցելով ծառայություններ, հետո այդ գումարը փոխանցի հասարակական կազմակերպությանը։ Սակայն սա բավականին խրթին գործընթաց է, նշեց Տիկին Սարիբեկյանը։ Արդարադատության նախարարի նախկին տեղակալ, ներկայումս կոնցեռն Դիալոգ փաստաբանական գրասենյակի ավագ գործընկեր Արամ Օրբելյանը փաստեց, որ օրենսդրական դաշտը կարգավորման փուլում է գտնվում։ Երբ որ նախարարությունում էի, շրջանառվել էր հայեցակարգը և պատրաստ էր նախագիծը օրենքի, փաթեթեր հասարակական կազմակերպությունների մասին օրենքը նոր խմբագրությամբ, քաղաքացիական օրենսգիրքը և մի շարք այլ օրենքներում փոփոխություններ կատարելու, փոփոխությունները լրացումներ կատարելու մասին փաթեթեր։ Պարոն Օրբելյանի խոսքերով տվյալ նախագիծը պատրաստվում են շրջանառության մեջ դնել։ Խոսքը գնում է օրենսդրական փաթեթին, մոտակա մի քանի շաբաթվա ընթացքում, ինչպես նաև հայեցակարգը պետք է որ մոտակա ժամանակ հաստատվի։ Այս փոփոխությունները բավականին կբարելավեն միջավայրը, որում կգործեն հասարակական կազմակերպությունները, պնդում են մեր զրուցակիցները։ Դա չի նշանակում, որ օրենքը ընդունելու հաջորդ օրը արթնանալու ենք և ունենալու ենք որակապես լրիվ ուրիշ ՔՀԿ-ներ, քաղաքացիական հասարակության կազմակերպություններ, բայց դա նշանակում է, որ առնվազն հնարավորություններ ընձեռնելու ունենանք, չասեմ նոր տիպի, բայց մի քիչ ավելի լավ գործող, մի քիչ ավելի օպտիմալ գործող, ավելի էֆեկտիվ գործող,
կարող ավելի արդյունավետ գործող կազմակերպություններ, որոնք հնարավորություն կունենան մի քիչ ավելի լավ լուծել իրենց ֆինանսական խնդիրները, կայունության խնդիրները, ավելի էֆեկտիվ աշխատել շահերի պաշտպանության ոլորտում։ Եվ եթե կազմակերպությունը հնարավորություն ունենա իրեն գումարը վաստակելու, բնականաբար դա շատ ավելի մեծ ազդեցություն կունենա նրա անկախության վրա որոշումների առումով և իրեն ուղղությունները հստակ պահելու և գործելու առումով։ Թե ինչքանով բեղումնավոր կլինի հոկտեմբեր ամիսը նշվել խնդիրների լուծման տեսակյունից, կտեղեկացնի իրավաբան նետը։ Ահա այն, ինչ առանձնացրել ենք ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։